Pare, bolorin ժողովուրդ, այսօր մենք կարող ենք մեր տոնական սելեպան, ու այսօր մեր մոտ առաջի գոլդն է, Տաշկեն, ես գիտեմ, մի գնացինք, մենակ չխփեն էլի։ Ահա ժողովուրդ ջան, շիֆթն կանեմ, իջավ։ Նոթ է գոլդ։ Արա շիֆտներս բրծավ։ 3։ Ուրիշին չի իրա կոտորվում, ժողովուրդ։ Yeah, ճագեր նոթ։ Շուշու գնացին չենք հասցնելու, բայց շնորհավոր բոլոր վերցնողներին է սովեր։ Ճագեր նոթ։ Ու ժողովուրդ ջան, հիմա գնում ենք շուշու հասցնենք մենակ։ Այդ չենք հասցնի, բայց մի հատ էլ գրեմ, ոնց որ։ Հա, մի հատ էլ գրեմ, բայց ուր է Տաշկեն։ Ակերան ժողովուրդ ջան, շնորհավորում ենք բոլորին, նորից գոլ, գոլ ժողովուրդ ջան, չենք հասցնում հաջորդին, ես է Տաշկեն ժողովուրդ ջան, հիմա սպասենք տենան գեպա գալի, մի հինա, որ ես չակերն ավուտ մեր որա, վոտ եք, գնացին ժողովուրդ ջան, հասցնում ենք մենակ, չէ արդեն, լավ, հասնում ենք հաջորդ գոլներին, շնորհավորում ենք բոլորին։ Ժողովուրդ ջան, հենց աճացեցի մի անգամ, իսկ գրեց, հիմա գնում ենք շուշուտ, ես իննա։ Այս ճագերն ավտ է։ Ուրա, Տաշկեն, տարեղ, որ խպել է, ռեսը, լավ, շնորհավորում ենք և ասնում ենք հաջորդին։ Ժողովուրդ ջան, մեր մոտ սպրոսի լեն արեմ, Արինա Տաշկեն, ժողովուրդ, դավար շիվտ ունենք, հիմա գնացին ու շիվտ, իչ արա, արսու դարեցինք շիվտը, բայց ոչինչ, առաջի լավ չենք հասցնի ուտենք, և հազանոց է, շնորհավորում ենք և ասպում ենք հաջորդ գոլդերին։ Ժողովուրդ ջան, մեր մոտ գոլդա, հիմա գնում ենք, որը բայց շիվ չունենք, ճոկերն ունենք, արիսա մեր մոտա մեկը, հիմա գնացինք, սպասում ենք այս հենց, եկան սվարճիկները, բայց տես կլի, մի հատ է գոլդ, կարենք եվ շիվ տվենենք, ժողովուրդյան տեկին, երկուսը մի հատ վեկ արև, ոն ժողովուրդ, Այս ժողովուրդ ջան, հասցնենք շիֆտ ունենք, կարող եմ էլի գրի, մենք բրծնենք, այս ժողովուրդ ջան, մի հատ է մեր մոտա, ես հասցնենք, կոնտեյներ, լավ ժողովուրդ ջան, շնորհավորում ենք վերցնողներին և ասնում ենք հաջորդ գոլդին։ Ժողովուրդ ջան, մեր մոտ հետական գոլդն է, բայց կհասցնենք, ուզենք կհասցնենք, ենք ուժ արեց, այս ճագերը, ճագերն ուժը ճագերը, մի զողջում մինակ չկա էլ ինքնի, կարան ճագերը խպենք, ապսոս մեր մոտ չլավ ճագերը խպենք, շնորհավորում ենք վերցնողներին և ասնում ենք հաջորդ գոլդերին։ Ժողովուրդ ջան, մեր մոտ հերթական գոլդն է, չենք հասցնելու, կամ կհասցնենք, չգիտեմ, մտքանի բանեմ, նուբերն է, խփումը, չհասցրեցինք, շնորհավորում ենք ճակերն ավտին, հասցնելու համար, և հասնում ենք հաջորդ գոլդերին։ Ժողովուրդ ջան, մեր մոտ հերթական գոլդն է, գոլդի Տաշկեն ես տեսել եմ, հիմա ենք ուվեր ունենք, բայց մի ռուպիա խաղի մնացել, պետք կգնալ, սպասել գիչ, ու գնաց, հիմա շիվտ ենք անեմ, ժողովուրդ ջան, այս գոլդը մենակ, վու, կոնտեյներ, լավ, շնորհավորում ենք և ասնում ենք հաջորդ գոլդին։ Ժողովուրդ ջան, ինչ իրավիճակ, վու, ու շվերցրեցինք, նոր ես դու գրել է ոչ մի չտեմ, այլ ասպետ էր, լավ շնորավորում ենք և ասնում ենք։ Ժողովուրդ ջան, մեր մոտ երկու հատ գորդա ուղիղ, որտեղ Տաշկեն, այս այսան արդեն համա համա, բայց մոտ ուտենք, եթե մենք շիվ չունենք, սկիրենք, ես այս նոբը կուտի,
Quieren Entonces, Ժողովուրդ մեր մոտ երկու հատ գոլ դա, մենք օվեր ունենք, շատ լավ է, մենք էս կգնանք, հիմա գնացինք, սրամոս սպասածի ձելա, հիմա շիվտ ենք անում, սպասում ենք, ու ես գոլդը մենք ենք վերցնում, շնորհավորում ենք մեզ, ու երկու հատ էլ է գոլդ գրել, բայց չենք հասցնի, ես մեկ արդեն գցեց, հազար նոց էր, չէ, մի հատ է կա, օհինը մի հատ է, Շնորհավորում ենք ճագերին։ Շնորհավորում ենք եւ ասում ենք հաջորդ գործերին։ Ժողովուրդ ջան, մեր մոտ հերթական գործնա, օրինակ հոլեք, ու մենք օվեր ունենք, ես մերն եմ, ես մերն եմ։ Երկու դաբլ։ Բայց սպասում ենք նի։ Սրան խփում ենք։ Բավայ, մերն ենք նի։ Ֆու, ֆու։ Նու հավորում ենք մեզ եւ անցնում ենք հաջորդ գոլին։ Գեղեցիկ գեպով եկա։ Ժողովուրդ ջան, մենք մոտ հերթական գործն եմ, բայց մենք շիվ չունենք, դիսենս պայքարենք։ Դաբլ, լավ է։ Արային սթրայքեր, արային ճորը։ Ահա, ժողովուրդ, շիվ, մենք ենք վերցնում, մենք մերնա։ Ֆո, ժողովուրդ ջան, մի հատ է կա, բայց չեմ ասցնի։ Ոբշում, նորավորում ենք վերցնողներին, մի հապետ ենք ես ուղացնով, մանիսլով, սյազովորում։ Շնորավորում ենք իրեն, ու ասնում ենք հաջորդ գործին։ Ժողովուրդ ջան, մի մորդ հերթական գործնա, մանիս որում ենք շիվտ ունենք եկավ, իչավ ժողովուրդ ջան, տակը մարդ չկա, խպենք լեզ մոտ, էլիկով, տրիկով, երկու գործ Կոնտեյներ։ Ոբսուրս, մենք ես չենք ասցնի վերցնենք։ Շնորհավորում ենք եւ ասում ենք հաջորդ գործերին։ Ժողովուրդ ջան, մեր մոտ նորից գոլ դա, սպասիլ արեմ։ Իսկ նոր։ Իսկ ես ջանգերնա, բայց կասցնեմ։ Ամոդիկը գոլի դուշկեն։ Անգավ, ժողովուրդ։ Վերցնում ենք մենք, այո։ Շատ սիրուն ձևերով վերցնում ենք մենք, շնորհավորում ենք մեզ եւ ասում ենք հաջորդ գոլդերին։ Ժողովուրդ ջան, ես մեր վերջին գոլդերն եմ եւ վերջացնում ենք այսքանով մեր վիդեոն։ Հիմա գնացինք, տեսնենք կարող ենք մասնակցենք գոլերին կամ վերցնենք, չգիտեմ։ Օրինակ շիվ չկա։ Արդեն ինձ սաղ կան։ Հալա, արդեն սպորչիկներն են դեղեն, մեզ չի աջողում գոտը վեցնել, դե ինչ այսքանով վերջացնենք մեր այսօրվա վիդյոն, կհանդիպենք հաջորդ վիդյոներում, հաջողություն, ցտեսություն։